Բարի արև, սիրելի առյուծներ, այսօր հուլիսի 24-ն է և ըստ իմորացույցի Նեպտունի օր, մենք տեսնենք ինչպես է համընկնում, որտեվ մենք այսօր նշում ենք Վարդավառի տոնը, ես ինչի կապակցությամբ շնորհավորում եմ բոլորիս, և սովորաբար Վարդավառի օրը արևը միշտ գտնում է ձեր նշանում, դրանով պայմանավորված ես ձեր նշանցել սկսում եմ այսօր, ներկայացնելով օգոստոս ամսվա կանխատեսումը և այսպես սկսեմ հենց ամսի 1-ից, որտեղ այդ օրը ունենք շատ հետաքրքիր ասպեկտացիա, երկու մոլորակ հյուսիսային հանգույցը միանում են 19 աստիճանում, դա կարող է բերել ճակատագրական փոփոխություններ այս միացությունը, եթե ձեր կարտայում դուք ունեք լավ միացություն ինքը, ուրեմն լավ փոփոխություններ կարող են լինել, եթե ոչ այնքան լավ, ուրեմն հակառակ իրադարձությունները կարող են լինել ձեր կյանքում, կարևորը, որ դուք նայեք ձեր կարտան։ Այնուհետև ամսի 4-ին Մերկուրին դուրս գալով ձեր նշանից կմտնի կույսի նշան և այստեղ դուք շատ ակտիվ կքննարկեք ֆինանսական հարցեր, աշխատանքի հարցեր, հնարավոր է մտածեք ձեր աշխատանքի մասին, բոլոր դեպքերում իր մուտքը լավ ասպեկտացիանի, հավանաբար կհաջողվի շատերին, ասենք նրանք, ովքեր աշխատանք ունեն, ավելի շատ ֆինանսներ վաստակելու մասին կմտածեն, նրանք, ովքեր չունեն, աշխատանքի մասին, այսպեսի իրավիճակ կարող է լինել, բայց ասեմ, որ այդ ֆինանսները նաև ոմանց մոտ կարող են ընտանիքում խնդիրներ առաջացնել կամ ընտանիքի խնդիրները ֆինանսների, ինչևէ ֆինանսներ և ընտանիք այս թեման կապված է և դուք դա հատկապես 4-ին, 5-ին, 6-ին շատ ավելի ցայտուն կզգաք այդ նրբություն, այսինքն ֆինանսներ, ոմանց ասենք չի բավականացնում, ինչ-որ կարևոր հարցեր կան, բայց ֆինանսները չեն բավականացնում, ոմանց մոտ էլ դա կարող է կոնֆլիկտի աղբյուր լինել կամ հարաբերությունների ճշտման աղբյուր, ինչևէ այսպիսի թեմաներ ֆինանսները կարող են ձեր կյանք բերել։ Այնուհետև ամսի 11-ին պլյուս մինուս 2 օր, ես կասեի թերևս 9-10 այդպես սկսած, ուշադրություն դարձրեք ձեր առողջական վիճակին, որտեղ կարող են թե ձեր կարիերայի և թե ձեր ուրեմն նպատակների ետևից գնալով, այստեղ ընտանեկան հարցեր և այլն և այլ խնդիրներ առաջանան, որն էլ բերի ձեզ մոտ առողջական խնդիր, նրանք հատկապես ովքեր ունեն սրտի խնդիր, եղեք ուշադիր, կոնֆլիկտի մի գնացեք, թե ձեր գործերի հետ կապված, թե ձեր աշխատավայրում ղեկավարների հետ կապված և թե ուրեմն տանը ընտանեկան հարցերի հետ կապված և ուրեմն փորձեք զերծ մնալ, չքննարկել այդ օրերը, որովհետև 11-ին նախասեմ, որ Վեներան կմտնի ձեր նշան և դուք այստեղ ոմանք հնարավոր է ռոմանտիկ հանդիպումներ ունենան, ոմանք պարզապես փոխեն իրենց իմիջը, ֆինանսներ, նույնիսկ ֆինանսների թեման լինի, այսպես, բոլոր դեպքերում փորձեք փոփոխություն մտցնել ձեր արտաքինում, ավելի այդպես նոր շունչ, թարմություն, տրամադրության փոփոխություն կարող է լինել, իսկ արդեն 12-ին տեղի կունենալ լիալուսինը, 20 աստիճան մարվի լուսինը կակադրվեն առավոտյան 5:36 րոպե, և սա կարող է հանգեցնել հետևյալ իրավիճակին, որ նրանք, ովքեր աշխատանքային պրոցեսում հատկապես համագործակցության, եթե համագործակցում եք ինչ-որ մեկ է, ի վերջո որոշեք, որ անախորժություններ են եղել, դուք պիտի ազատվեք այդ տանդեմից, այլևս էլ չի պիտի համագործակցեք, և նրան, որ վերաբերում է անձնական թեմային, մի գուցե այդպես սիրավեպը ավարտվի բաժանությամբ կամ ժամանակավոր թեկուս ոմանց մոտ բաժանություն կարող է լինել կամ ընտանիքում կարող է նման թեմաներ լինել, բոլոր դեպքերում մինչև 12-ը ձեզ համար պարզ կդառնա ձեր հետագա անելիքները, այսպես 20-ին մարսը կմտնի երկորյակի նշան և դուք այստեղ ակտիվ կլինեք սոցցանցերում բավականին ժամանակ, հանզի այն մնալու է մինչև 23 թվականի մարտի 25-ը, և կլինեն հետաքրքիր ծանոթություններ, հետաքրքիր քննարկումներ, եղեք ակտիվ և այդ ամենը կունենաք հետաքրքիր խորհուրդներ և այլն, միգուցե ճակատագրական ուրեմն հանդիպումներ ևս լինեն ձեր կյանքում։ Այնուհետև 23-ին
արևը կմտնի կույսի նշան եւ այստեղ ձեր ֆինանսները, ձեր կարծում եմ դուք ձեզ լավ կզգաք, հավանաբար աշխատանքի հարցը կկարգավորի Մերկուրին եւ մի խոսքով դուք ունենաք աշխատանք, ֆինանսներ, ինչ որ առումով դուք ձեզ լավ կզգաք եւ քանզի 26-ին Մերկուրին այստեղ ձեր ֆինանսների տանից դուրս գալով կմտնի արդեն իր տուն եւ այնտեղ ինքը եւս ակտիվ կլինի, այստեղ ձեր ընկերներն են, ձեր հարազատներն են, միգուցե այստեղ խոսակցություններ լինեն, հանդիպումներ լինեն, ֆինանսական քննարկումներ լինեն, այսպիսի տրամադրություն է, իսկ 24-ին ուրանը դառնալու է հետ ընթաց եւ դուք ձեր նպատակների, կարծես թե նոր նպատակներով հարցեր կդրվեն ձեր առջեւ եւ դուք այդ ամենը կվերլուծեք, կքննարկեք, կնախապատրաստվեք, ասենք դա կարող է թե ձեր կարիերայի հարցում, թե ձեր ընտանեկան հարցում, թե ձեր ընդհանրապես անձնական հարցում, այստեղ դուք վերանայեք ու եւ փոխեք, խորթակցեք եւ փորձեք փոխել դեպի լավը եւ ոչ թե խոճապի մատնեք, որտեվ աշնան ձմեռ, երբ որ գնում ենք այստեղ էներգիան, բացական էներգիան կուտակվել է եւ այդ ուրեմն այդ առանցքում, այդ բնագավառում կարող են ձեզ մոտ խնդիրներ առաջանալ, այնպես որ եթե ճիշտ պատրաստվեք, ճիշտ խորթակցեք, ապա կարող եք ինչ որ առումով քիչ վնասներ կամ ինչ որ առումով նաեւ կարողանաք շրջանցել, այնպես որ վնասները շատ ավելի քիչ լինեն։ Իդեպ ասեմ, որ ուրանը կմնա ուրեմն հետընթաց մինչև հունվարը 26-ի հունվար 23 թվականի։ Եվ իհարկե ուզում եմ ավարտել հենց նորալուսնով, 27-ին տեղի կունենա արևը լուսինը կմիանան 5 աստիճանում, դա ձեր ֆինանսների տունն է, ժամը 12:18 րոպե եւ միգուցե ինչ որ մինոր սկիզբ դրվի, կլինեն դժվարություններ, բայց նոր սկիզբ կդրվի, միգուցե նոր աշխատանք, միգուցե նոր ֆինանսների աղբյուր, դուք կլծվեք այդ աշխատանքին, ֆինանսներ, այսպես ասած, աշխատելու, միգուցե դա հաջողվի, այդպես փոփոխություններ բոլոր դեպքերում ձեր կյանք բերում է ուրանը եւ դուք ուզեք ճուզեք, դա պիտի ընդունեք։ Ահա այսպիսին էր ձեր ուրեմն օգոստոս ամսվա կանխատեսումը, սիրելի առուծներ, ասենզենտով առուծներ, ուրեմն մենք կհանդիպենք հաջորդ ամիս, լավ եղեք։ Սիրելի կույսեր, այժմ շարունակելով օգոստոս ամսվա կանխատեսումը, ներկայացնեմ այն ձեր նշանի համար, այսօր հուլիսի 24-ն է, Վարդավառի օրը, ինչի կապակցությամբ ես շնորհավորում եմ բոլորիս եւ իմ ստիմորացուցի Նեպտունի օրն է, տեսնում ենք մենք ինչպես է համընկնում եւ ուզում եմ հենց սկսել օգոստոսի 1-ից։ Գիտեք, մենք ունենք շատ կարևոր միացություն, մոլորակների ուրանը, մարսը եւ հյուսիսային հանգույցը 9 աստիճանում, 19 աստիճանում կմիանան եւ դա վերաբերում է ձեր վերաբերում է արտերկրի թեմային, ձեր կյանքում բոլոր դեպքերում ձեր հարազատներն են, քույր, եղբայր, հարազատ մարդիկ, բարեկամները, ընկերները, այս թեման է, եթե հատկապես եթե ձեր անձնական կարտայում դուք ունեք լավ ասպեկտացիաներ, այսինքն այդ միացությունը լավ ասպեկտացիաներ ունի, ուրեմն շատ ավելի լավ փոփոխություններ կբերի ձեր կյանքից, եթե ոչ, ապա հակառակ պրոցեսը կարող է կատարվել, բոլոր դեպքերում այստեղ 4-ին ասեմ, որ Մերկուրին կմտնի ձեր նշան, բնականաբար ինքը դա իր նշանն է, այստեղ ձեր միտքը շատ լավ աշխատի, դուք ավելի շատ հանդիպումներ կունենաք, քննարկումներ կունենաք, գուցե որոշակի փոփոխությունների եւս գնաք, այստեղ ֆինանսներ եւս կարող են, ֆինանսների հարցը եւս կարող է լինել, ահա այսպիսի իրավիճակներ կլինեն, բայց այդ ասեմ, որ այն ինչ որ ձեր անձին կվերաբերի, այդ խոսակցությունները, հանդիպումները, միգուցե որոշակի ապրումներ ձեզ պարգևեն, կապված ուրեմն ձեր հարազատների հետ, ընկերների հետ,
արտերկրի հետ եւս կապված այսպիսի ուրեմն իրավիճակներ իրադարձություններ կլինեն ամսի 11-ին Վեներան կմտնի առուտի նշան եւ այն որ դուք ձեր գաղափարակիցների հետ հանդիպումներ ունեիք հաճելի գեղեցիկ քննարկումներ եք կարելի էս կմտնի առուտի նշան եւ այստեղ հնարավոր են գաղտնի հանդիպումներ քննարկումներ այստեղ օտարերկրացիների հետ ոմանց մոտ կարող է լինել հանդիպումներ կամ արտերկրից ուրեմն գիտեք արտերկրի ձեր բարեկամների հարազատների հետ եւս կարող է հանդիպումներ լինել ոմանց մոտ տետատետ հանդիպումներ ոմանց մոտ օնլայն հանդիպումներ կարող են լինել կապը այդպես մեծ լինի բայց ցուցացնեմ որ գիտեք այդ օրը 19 կամ 8-ինը 10 11 12 մի խոսքով լեալուսինը տեղի ունենալու 12-ին արևելուսնի կհակադրվեն 20 աստիճանում առավոտյան 5:36 րոպե սիրելի կույսեր եւ դա կլինի ձեր 6-րդ տանը գիտեք դες համար ոմանց մոտ նրանք ովքեր ունեն առողջական խնդիրներ իրենք կարող են այդ ժամանակվան սկսած միջև օգոստոսի 27-ը ազատվել ված սովորություն է սա ձեզ մեծ հնարավորություն է տալիս այն բոլոր սովորությունները որ վատ են անդրադառնում ձեր առողջական վիճակին դուք կարող եք այդ ամեն ինչից ազատվել դա կօգնի եւ շատերը կիմանան որ իրենք իրենց արդեն լավ են զգում բուժվել են այդ ամեն վատը հեռացել է եւ իրենք իրենց լավ են զգում այսպես կարող է լինել ոմանք էլ իրավիճակ եթե սպասարկման ոլորտում են աշխատում կարող են փոփոխություններ լինել կամ այդպես հնարավոր են փոփոխություններ եւ նշեմ նաեւ որ գիտեք 11-ին կոնկրետ այստեղ ունենք ոչ լավ ասպեկտացիա բոլոր դեպքերում եթե լինեն հանդիպումներ գախնի ես ձեզ կապված ձեր աշխատանքից եթե դա այն իր մեջ վտանգ է պարունակում ուրեմն եղեք զգուշ ոմանց մոտ միգուցե ասենք արտերկրի թեմա լինի քննարկեն կամ այդ արտերկրից եկածած մարդկանց հետ քննարկեն ինչ որ հարցեր կամ իրենց բարեկամների հետ արտերկրում ապրող ինչ որ հարցեր քննարկեն անպայման դա կա ու ասենք ոչ այդքան լավ դա կարող է լինել բոլոր դեպքերում գախնի անհատական հանդիպումներից եղեք զգուշ եւ եղեք պարզապես ուշադիր բնականաբար ըստ կարգավիճակի արդեն եւ 12-ին ասացի լիալուսինը 20-ին ուրեմն մենք ունենք հետեւյալ ասպեկտացիա մարսը կմտնի արդեն կփոխի նշանը կմտնի երկու օրյակի նշան եւ դուք ձեր կարիերային վերաբերող հարցերում ձեր նպատակներում արդեն կլինեք շատ ավելի ակտիվ եւ այդ ակտիվությունը ինչ վերաբերում է կպայքարեք կարծես թե ձեր կարիերայի համար ձեր նպատակներին հասնելու համար պայքար կմղեք եւ դա ուրեմն մարս ինքը կմնա միջև մարտի 25-ը 23 թվականի այդքան ժամանակ դուք ունեք վերանալու ուտեմ կհետընթաց կլինի կքննարկեք վերանայեք ձեր այդ կարիերային վերաբերող հարցերը եւ այն մարտիկ ովքեր այն կույսերը ասցենդենտով կույսերը կամ արևի նշանով կույսերը ում մարսը կգտնվի ասենք կրակի նշանում իրենք շատ ավելի ակտիվ կլինեն ուշադրություն դարձրեք եթե այդքան ակտիվ չի մարսը փորձեք ակտիվացնել դիմեք ինձ ես կասեմ ոնց ակտիվացնեք որ ճիշտ այդ ժամանակը ձեր կարիերայի հարցում դու կարողանաք նպատակների հարցում կարողանաք ճիշտ օգտագործել եւ հասնել ձեր նպատակին այս հարցնա 23-ին արևը կմտնի ձեր նշան ես շնորհավորում եմ սիրելի կույսեր դուք բոլորդ կնշեք ձեր ծննդյան օրերը այդպես հերթով եւ ինքագծես կբերի լիություն, հաջողություն, առողջություն, ինչու ոչ։ Եվ 24-ին տեղի կունենա հետեւյալ իրադարձությունը, ուրանը կդառնա հետընթաց եւ այստեղ նորից կարծես թե կքննարկեք կամ ձեր արտերկրի բարեկամների ընկերների հետ այդ թեման կքննարկվի։ Այսինքն արտերկրի թեման բոլոր դեպքերում ձեր կյանքում շատ արդիական է եւ ինքան անընդհատ փոփոխություններ է բերում, անընդհատ կամ գնում է կամ այնտեղից են գալիս կամ այդպես։ Այդ փոփոխությունները միշտ ձեր կյանքում կան եւ քննարկումները
հարցերը վերանայել, հա, այդ բոլոր հարցերը կապված արտերկրի հետ, միջև հունվարի 22-23 թվականի, ուրեմն ակտուալ կլինեն ձեր կյանքում, իսկ 26-ին Մերկուրին կմտնի, դուրս գալով արդեն ձեր նշանից, կմտնի կշարքի նշան, ֆինանսներն են, և կարծում եմ այստեղ դուք նորից հանդիպումներ կունենաք, և ֆինանսների հարցը կքննարկեք, փորձեք կարգավորել ձեր ֆինանսական հարցը, այստեղ կարող է հնարավոր նաև պաշտոնորտար անձանց հետ լինի, այդպիսի ինստիտուտների հետ հանդիպում ունենաք և քննարկեք ձեր ֆինանսական հարցերը։ Սա ևս հնարավոր է, որովհետև արև արդեն մտել է ձեր նշան, Մերկուրին էլ կմտնի ֆինանսների տուն, և այստեղ մենք տեսնում ենք, որ դա հնարավոր է ձեզ հաջողվի ինչ-որ հարցեր կարգավորել։ Իսկ 27-ին արդեն տեղի կունենա Նորալուսինը, որը տեղի ունենալու բնականաբար ձեր նշանում, 5 աստիճան մարդու լուսինը կմիանան ժամը 12-ից կեսօրին, 12-ից 18 րոպե, բնականաբար ձեր կյանքում կդրվի նոր սկիզբ կապված, ուրեմն ձեր կարիերայի հետ, ձեր նպատակների հետ, և այդպես ես պարզապես, քանի որ կա Մարսի հետ ոչ լավ ասպեկտացիա, պարզապես զգուշ եք լինում ավելորդ կոնֆլիկտներից, այստեղ նրանք, ովքեր զենքի հետ գործ ունեն, ասեմ, որ զենքի հետ կապված ևս պետք է լինեք զգուշ, այսպես բոլոր դեպքերում դուք հնարավոր է, որ դնեք նոր սկիզբ կապված ձեր կարիերայի հետ, ձեր նպատակների հետ, այսքանը սիրելի կույսեր, լավ եղեք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս, առայժմ։